կարողանում ես երբեք չեմ խոսի ուզված եմ ուզում եմ առանձնապես շնորհակալություն հայտնել դեք նա բոլորին ուզում եմ շնորհավորել ու ինձ համար մեծ պատի վերջեց անուններ պարոն Հրաշքեշյան կարեն Մերսյան որովհետև ես միշտ ձեզանից սովորել եմ ամենահերակերությամբ եմ ասում ու անչափ շնորհակալ եմ հազնախմբի եւ ուզում եմ մի մարդու առանձնապես շնորհակալություն հայտնել որովհետև ես ես խոսի հաստատ չեմ եմ ախի եթե չլիներ նա Gemma, pe mea șoracă,